Հիմա ինձ են զանգում, գրում, դիմում, որ կան, մասնակից լինեն հաղորդմանը։ Ովքեր բացառապես չեն կարող լինել քո տաղավարում։ Դիմում են, կարող ենք գալ հյուր, ասում են, դուք ինչ եք արել Հայաստանի կամ հայի համար։ Այնպես ինչպես մենք խոսում ենք, այդպես մտածում ենք, եւ ճիշտ հակառակը, այնպես ինչպես մտածում ենք, հենց այդպես էլ խոսում ենք։ Դրա համար ես միշտ հանդիպումների ժամանակ ասում եմ, ընկերներ, պետք է մտածելուց առաջ էլ մտածել։ Հետո նոր մտածել, հետո նոր խոսել։ Էս ինձ բլոկից ինչի ես հանել, բա որ նորից դժվար հարցեր տամ քեզ։ Ստացի։ Ամեն դեպքում այդ կնոջն ուզում եմ ասել առողջություն։ Կարևորում ես կանաչ ապագան, մաքուր օդը։ Իհարկե, կա որևէ մեկը, որ չկարևորի։ Ընկերուհի, երկիրը վերանում է դու փողի բիզնեսի ու փորը լիքը պահելու մասին ես խոսում, թե այլ մոլորակային ես։ Սուս դու իմ փոխարեն ինչպես կպատասխանեիր այս հարցին։ Այլ մոլորակային։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ինչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story։ Ողջույն սիրելի հետևորդներ, Ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է գեղեցկուհի Անի Զաքարյանը։ Ողջույն։ Ողջույն գեղեցկուհի Սուսաննա։ Վայ շնորհակալություն քեզ հետ ամեն հանդիպում, ինձ էներգիա ավելացնում։ Քեզ շատ սիրում եմ եւ շատ ուրախ եմ, որ նորից հնարավորություն կա քեզ հետ լինել եթերում։ Ես էլ եմ շնորհակալ դրա համար։ Ես հիշում եմ, որ անցած մեր հաղորդման ժամանակ, ճիշտ է ֆորմատը այլ էր, այլ հաղորդման մասին է խոսքը, նոր նախագծի մասին էինք խոսում, որ իդեաները կար, դեռ չէր իրագործվել, բայց այս պահի դրությամբ ամիսներ են ընդհանրապես անցել, բայց արդեն կայացած հաղորդում է դարձել, կայացած նախագիծ է, արի խոսենք այդ հաղորդման մասին։ Այո։ Հայը հաղորդման մասին է, չէ՞ խոսքը։ Իհարկե։ Իմ հաղորդումը իմ շատ սիրելի երկրորդ բալիկն է դարձել, ամենտեղ ասում եմ դա, եւ իհարկե հպարտանում եմ այն ամենով, ինչ արել ենք այս կարճ ժամանակահատվածում։ Սկիզբը շատ դժվար է եղել, երկար մտածել ենք, երկար փնտրտուքների մեջ էի, թե ինչպես անել, որտեղից սկսել, որն է ճիշտ, այդուհանդերձ, որովհետեւ ճիշտ է, ոդքասթը թվում է թե շատ տարածված եւ գուցե արդեն շատ սովորական երևույթ է դարձել, բայց այդուհանդերձ շատ նրբություններ ունի իր մեջ ու պիտի բնականաբար երկար մտածեի անելուց առաջ ինչ-որ բան։ Բացի դրանից ես գերպատասխանատու մարդ եմ եւ որևէ բան անելիս իմ այդ հիվանդագին կատարելապաշտությունն է ինձ միշտ խանգարում ու ստիպում է անընդհատ մտածել, վերջին մի օր որոշեցի լավ բավական է մտածել, պետք է պարզապես արդեն սկսել։ Ու թերևս դա շատ ճիշտ էր, որովհետեւ սկսելուց հետո, գոնե առաջին նկարահանումից հետո ամեն ինչ շատ ավելի պարզ էր եւ թերությունները շտկելը շատ ավելի հեշտ եղավ։ Հիմա կարծես թե բավականին առաջ ենք գնացել, ես հույս ունեմ, որ երկարատև ընթացք է ունենալու իմ հայը հաղորդումը։ Արդեն հիմա ինձ են զանգում, գրում, դիմում, որ կան, մասնակից լինեն հաղորդմանը, սա ինձ համար լուրջ առավելություն է, որովհետև այլ բան է, երբ դու ես զանգում, դուք էլ հաստատ գիտեք, դա զանգում խնդրում ես, որ մարդիկ կան քո տաղավար քեզ հյուր, եւ այլ բան, երբ քեզ են զանգում, դիմում, արդեն հասկանում ես, որ փաստորեն տարածում է գտել հաղորդումը եւ այո, ինչ որ իմաստով կայացել ենք։ Այ ովքեր բացառապես չեն կարող լինել քո տաղավարում։ Ես ասեմ, թե ովքեր պիտի լինեն։ Կամ Այստեղ գերնպատակ է դրված, որ հյուրեր լինեն միայն այն մարդիկ, ովքեր հայի ու Հայաստանի համար իսկապես արժեքավոր գործ են արել արդեն եւ գուցե նաեւ անում են դեռ ընթացքի մեջ են, բայց դա շատ կարեւոր հանգամանք է մեզ համար։ Շատ հայտնի մարդիկ կան, շատ լավ գործեր անող մարդիկ կան, բայց արդյոք այդ գործը նպաստում է հային ու Հայաստանին, հայրենիքին, գուցե նաեւ Սփյուռքին։ Այս գլխավոր կետն է մեզ համար այս բարակայում։ Երբեմն որ ինձ դիմում են, կարող ենք գալ հյուր, ասում եմ, դուք ինչ եք արել Հայաստանի կամ հայի համար, ապշած դեմքիս են նայում։ Դե, բայց ես էլ մեղավոր չեմ, որ այդպիսի պահանջ եմ դրել։ Կարծում եմ ընթացքում մարդիկ ավելի լավ կհասկանան, թե ինչի ենք հենց այդ նպատակով անում, որովհետև
Խորքային իմաստով մենք ոչ թե փորձում ենք հանրահռչակել հայտնի լինելը եւ ոչ թե պարզապես հայտնի մարդկանց ենք հրավիրում, այլ ուզում ենք իսկապես ցույց տալ, որ բացի այն, որ մարդը ինչ որ գործ է անում, պիտի նաեւ առաջնային պլանում լինի հայրենիքի կամ Հայաստանի կամ հայի համար արված գործը, հա, կամ գոնե շերտերից մեկը տվյալ գործի պիտի լինի հենց դա։ Մի խոսքով որ խորանամ, շատ կխոսեմ այս թեմայով։ Վստահ եմ, որ հաղորդման շրջանակներում էլ հետաքրքիր բաներ սովորում ես հյուրերից։ Բնականաբար, այո։ Առանձնացես ինչ որ միտք, որ հյուրը ասել է եւ քո մեջ դաջվել է դա։ Այդպես, այո։ Հիշեցի, շատ մտքեր կան բնականաբար։ Դա մի առանձին դպրոց է, այսպես ասած, որտեղ ես էլ կրթվում եմ, ինքնակրթվում եմ, բայց Սեդրակ Մամուլյանի հետ առաջին հարցազրույցն ենք հենց նկարել եւ այդ հարցազրույցը ինձ համար շատ տպավորիչ էր, ինչու, որովհետեւ ինքը շատ կարեւոր կետերի էր անդրադառնում, թեև ես փորձում եի հնարավորինս մակերեսորեն հարցերը հնչեցնել, բայց ինքն այնքան խորը լի մարդ է, որ միանգամից խորքն էր գնում թեմայի եւ մի շատ կարեւոր բան ասաց, եթե մեր ունեցած արժեքները մենք թողնում ենք անտեր գետնին ընկած, մեկ ուրիշ անպայման վերցնելու եւ դրան տերը կանգնելու։ Խոսքը ոչ միայն խոհանոցի մասին է, գիտեք, Սեդրակ Մամուլյանը խոհանոցի հրաշալի ներկայացուցիչ է, բայց խոսքը ոչ թե հենց խոհանոցի մասին էր, այլ առհասարակ հայկական արժեքների մասին։ Ահա որ ցավոտ էր ինձ համար այս նախադասության խորքը, շերտերը գիտակցելը, զգալը, հասկանալը, բայց եւ երևի պետք էր այդ սառը ցնցուղը ու հենց առաջին թողարկման ժամանակ Կարծում եմ, որ նաև դիտողների վրա է այն մեծ ազդեցություն ունեցել եւ թերևս սա պիտի բոլորիս սթափեցնի, հուշի, օգնի, որ այլևս ավելի լուրջ վերաբերվենք մեր ունեցածին։ Հակառակ պարագայում իսկապես անդադար կորցնում ենք ու կորցնում։ Վերջում ամեն ինչ ավարտվելու է, մենք էլ չենք հասկանալու ինչպես կաթիլ, բայց օվկիանոսի է վերածվելու այդ կորուստը։ Այսպես Հետաքրքիր է, չէ՞, օրինակ ավելի ավագ սերնդի մարդկանցից իրենց կյանքի փորձի հիման վրա շատ սովորելու բաներ կան, միանշանակ իրենց միտքը ամեն ասած բառի տակ կյանքի փորձ կա, բայց դու նաև հյուրընկալում ես երիտասարդների։ Ես կարծում եմ, որ երիտասարդներից էլ սովորելու շատ բաներ կան։ Դու մեր երիտասարդներին ինչ գնահատական կտաս։ Ես բացի այն, որ իմ հաղորդման շրջանակում եմ ունենում երիտասարդ տարիքի հյուրեր, նաև վերջին 5 տարում շատ հաճախ հանդիպում եմ դպրոցական ավագ դասարանի աշակերտների հետ, նաև ուսանողների հետ, տարբեր համալսարանների, ինչի արդյունքում արդեն բավականին հիմնավոր պատկերացում ունեմ այսօրվա երիտասարդության մասին, ասեմ, որ հիացած եմ, բայց այստեղ մի շատ լուրջ խնդիր կա։ Ես չգիտեմ իրենք գիտեն իրենց առավելությունները մեր սերնդի հանդեպ թե ոչ, բայց շատ կարևոր է որպեսզի գոնե մենք տեսնելով այդ առավելությունները փորձենք իրենց դա օգտագործել իշահ հենց իրենց եւ իշահ երկրի։ Եվ թող դա չլինի սովորական մի բան, որ իրենք ունեն, հա, որովհետև իրենք այո շատ ազատամիտ են, շատ խելացի են, շատ մտածող, իմաստուն, հեռատես, ու սա հրաշալի է։ Ի տարբերություն իմ սերնդի օրինակ։ Այո, ես կարծում եմ, որ իմ սերունդը լավն է, բայց մենք չափից դուրս աշխատասեր ենք, իմ սերնդակիցները չափից դուրս աշխատասեր են, բայց այդ հեռատեսությունն ու դիվանագիտությունը պակասում է մեր մեջ, բայց այսօրվա սերունդը ունի այդ հատկանիշները եւ հետեւաբար պիտի դրանք օգտագործենք կամ իրենց օգնենք, որ իրենք դա օգտագործեն իշահ մեզ, մեր երկրի, հայի, Հայաստանի ու վախով եմ ասում, բայց հակառակ ելքն էլ կարող է լինել։ Այսինքն այդ մարդիկ, այդ երիտասարդները կարող են պարզապես դուրս գալ Հայաստանից ու ինձ համար սա էլի մի ցավոտ կետ է, ինչու, որովհետեւ վերջերս շատ եմ բախվում այս թեմային, հատկապես երիտասարդների շրջանակում, նույնիսկ ես վերջերս իմ բալիկի հետ էի այդ թեմայով խոսում, ինքը ընդամենը 7.5 տարեկան լինելով հանդերձ ինձ շարունակ ասում է, որ մամա պետք է մարդը մեծ երկրում ապրի։ Պատկերացնում եք։ Հետաքրքիր ինչպես է մեկնաբանում, ինչու մեծ երկրում պետք է ապրել։ Որովհետև ինքը կարծում է, որ երկրի հզորությունը ուժը կայանում է չափերի մեջ, եթե ենթադրենք Ռուսաստանը։
աշխարհի ամենամեծ մասշտաբային, հա, չափերով ամենամեծ պետությունն է, հետեւաբար Ռուսաստանը ամենաուժեղ պետությունն է։ Դա իհարկե իր մանկական պատկերացումների շրջանակում, բնականաբար ես հենց այդպես էլ իր հետ շարունակում եմ խոսել եւ չեմ կարող երկար-բարակ բացատրել, որ գիտես, կարևորը չափերը չեն։ Կա նաեւ ներքին հզորություն, կա ներքին ուժ։ Իսկ Հայաստանը այո ունի այդ ուժը, այդ ներուժը ունի։ Ուղղակի այստեղ այլ հարց է, մենք բավարար չափով օգտագործում ենք այդ ուժը։ Տխուր հարցեր են սրանք էլի։ Այսօր ինձ բռնացրեցի մի մտքի վրա, որ երբ մենք հանդիպում ենք, դու նոր նախագծի վրա ես աշխատելիս լինում։ Այսօր բացառություն չէ։ Ահա։ Ընդամենը օրեր անց, իսկ ժամեր անց շնորհանդեսի ենք պատրաստվում։ Այո։ Խոսքը անի գրքի շնորհանդեսի մասին է։ Մանրամասնիր, ինչի մասին է խոսքը, մտահղացման մասին, մի խոսքով ինչ է սպասվում։ Ես պիտի բերեի գիրքը։ Ես շնորհանդեսի օրը կգամ եւ կվերցնեմ։ Ընտիր շատ լավ կսպասեմ։ Ամսի 9-ին է տեղի ունենալու մեր շնորհանդեսը ու գիրքը շատ երկար է սպասված, գրքին շատ մեծ ժամանակ եմ տրամադրել, շատ ջանք ու եռանդ, շատ ուժ, զորություն, շատ ամեն ինչ ներդրել եմ, որպեսզի ունենանք այն, ինչ ունենք այսօր։ Իհարկե ընթացքի մեջ է դեռ եւս կատարելագործվելու process-ը, ինչու, որովհետեւ այն գիրքն է դա, որը անընդհատ զարգանալու է ու զարգանալու։ Կարծում եմ ամեն տպագրության հետ նոր բառեր են անպայման լինելու, որովհետեւ սա բառարան է, հայի բառարան։ Իսկ ինչու է կոչվում հայի բառարան, որովհետեւ պարզապես ռուսերեն կամ անգլերեն բառերից թարգմանություններ չեն, այլ մեր առօրյա հայկական առօրյա բառերի գրական տարբերակներն են այստեղ ներառված, այսինքն հայերեն համարժեք բառերն են, որոնք օրինակ գործածում ենք մենք մեր խոսքում, բայց չենք էլ գիտակցում, որ դա հայերեն չէ կամ գրական բառ չէ։ Իսկ դրա մասին շատ քչեր են մտածում, շատ ցավով պիտի նշեմ, ու թերևս դա շատ կարևոր կետ է։ Մենք մեզ որպեսզի վերափոխենք, դեպի ավելի լավը տանենք, նախ պիտի մեր խոսքից սկսենք, խոսքը մաքրելուց, ինչու, որովհետև դա նաև մեր մտքի վրա է ազդում։ Այնպես ինչպես մենք խոսում ենք, այդպես մտածում ենք, եւ ճիշտ հակառակը, այնպես ինչպես մտածում ենք, հենց այդպես էլ խոսում ենք։ Դրա համար ես միշտ հանդիպումների ժամանակ ասում եմ, ընկերներ, պետք է մտածելուց առաջ էլ մտածել, հետո նոր մտածել, հետո նոր խոսել։ Ահա։ Այդպես, այս բառարանը շատ բան է փոխելու։ Հետաքրքիր է, որ դեռ շնորհանդեսը չի եղել, բայց մեկնաբանության դաշտում արդեն հարցնում են, որտեղից կարող ենք ձեռք բերել, եւ շատ տրվող հարցերից մեկը այն է, արտերկրում լինելու է գիրքը, թե ոչ։ Այո, բա որ պատկերացնեք, թե ինձ ինչքան նամակ են գրում այդ թեմաներով։ Ես իհարկե հիացած եմ այդ տեսանկյունից, որովհետեւ միայն իմեջերի միջոցով եմ փորձել հանրահռչակել գրքի մասին պատմել, բայց կարծես թե դեռ գիրքը չհայտնված արդեն բավականին լուրջ հետաքրքրություն ունենք, ինչը իհարկե շատ հաճելի է, շատ։ Բայց սպասելի էր քեզ համար։ Ոչ այդ չափի, բայց կարծում եմ շնորհանդեսի օրը ամեն ինչ շատ ավելի པարզ կլինի, տեսնենք առաջ Աստված, մուտքը անվճար է լինելու եւ մուտքը առհասարակ ազատ է լինելու։ Հետեւաբար ովքեր ցանկանում են կարող են հանգիստ գալ եւ նաեւ գիրքը ձեռք բերել, որովհետեւ այդ օրն ունենալու ենք գրքի զեղչված տարբերակով վաճառք, սա նաեւ գովազդի նման է հնչում։ Հա, բայց պետք է ամեն դեպքում տեղեկացնել մարդկանց, որովհետև անընդհատ հարցնում են որտեղից ձեռք բերենք գիրքը դեռ գրախանութներում չկա։ Միայն շնորհանդեսից հետո այդ հարցերով կզբաղվեմ, կկարգավորեմ, իսկ մինչ այդ այնքան գործ ունեմ անելու, ես չէի պատկերացնում, որ շնորհանդես կազմակերպելը այդքան բարդ բան է։ Կարծում եմ Երևանի բոլոր գրախանութներում կլինի։ Այլ հարց է, որ մենք նաև մարզեր ենք ուզում տանել։ Իհարկե Վայոց Ձորի մարզի աննշանակ պիտի գնա գիրքը, որովհետև ես այնտեղ եմ ծնվել Ջերմուկ քաղաքում եւ կարծում եմ նույնիսկ այնտեղ շնորհանդես կկազմակերպենք մի փոքրիկ միջոցառում։ Առաջ Աստված պլանները շատ են, արդեն Գյումրիից են հրավիրել, որպեսզի շնորհանդես անենք, Վանաձորից են արդեն հրավիրել, մի խոսքով ես լիացած, զորացած ինձ սպասում եմ հերթով բոլոր իրադարձություններին, առաջ Աստված։ Անի, հետաքրքիր է, տես քեզ միանգամից քո կերպարով ասոցիացնում են հայի կերպարի հետ։ Կոմենտներ, որ իսկական խայուհի։ Կիրիլիցայով որ գրում են, չէ՞։ Դու իսկական խայուհի ես։
Հետաքրքիր է դու ինչ պատասխանատվություն ես զգում քո լսարանի առաջ, որովհետև դա իսկապես մեծ պատասխանատվություն է քեզ ասոցացնել իսկական հայի կնոջ կերպարի հետ։ Հա, իրոք շատ բարդ է։ Գիտես, ես սկզբում երևի որ շատ կոպիտ գուցե հնչի այդ կերպարի մեջ էի մտնում կամ որոշում էի, թե ես ինչպիսին պիտի ներկայանամ իմ հանրությանը, բնականաբար երկակիության խնդիր չկա, ես այն եմ ինչ եմ ու միշտ խոսում եմ դրա մասին, բայց դրսի աշխարհի համար մի փոքր ավելի հստակ պիտի լինի այդ սահմանագծերը, թե դու ինչպիսին ես, ինչ ես տալիս, ինչպես ես քեզ մատուցում, հակառակ պարագայում քո մասին պատկերը լղոզվում է, չէ՞, այսպես մի տեսակ։ Հիմա արդեն ամեն ինչ շատ հստակ է, հիմա իմ դիրքավորված լինելու այդ տեսակը, ձևը արդեն շատ հստակ է եւ ժամանակ առ ժամանակ ես նույնիսկ վախենում եմ դրանից, որովհետեւ դա խոր պատասխանատվություն է ենթադրում, լինել չափանիշ ինչ որ իմաստով, գուցե հայուհու չափանիշ, չգիտեմ, շատ այսպես գուցե մեծ հնչի սա, բայց համենայն դեպս ես արդեն զգում եմ, որ ինձ այդպես էլ ընկալում են եւ բնականաբար դա ինչ որ սահմաններ է բերում իր հետ ու շատ վախենալու է։ Բայց դրա հետ մեկտեղ էլ ես գիտակցում եմ, որ նաև իմ պարտավորվածությունն է ինձ հաճույք պատճառում արդեն։ Ես ուզում եմ ցուցադրել դա, ես ուզում եմ ցույց տալ այն, ինչ եմ, ես ուզում եմ լինել հենց այդպիսին, որպեսզի մարդկանց չհիասթափեցնեմ, մարդկանց չհուսահատեցնեմ, ինչու, որովհետև ես տալիս եմ իրենց մի ձև, մի կերպար, մի երևույթ, որի շնորհիվ գուցե մարդիկ սկսում են հավատալ, որ այո, իսկապես գոյություն ունի այդ տեսակը։ Ու ես ձև չեմ անում, ես չեմ խաղում, սա ինձ համար թատրոն չէ։ Ես դեռ շատ փոքր տարիքից հայկական պարերի երբ գնացել եմ, 5-6 տարեկանից հաճախել եմ հայկական պարերի, դեռ այդ տարիքից իմ ուսուցիչները ինձ միշտ ասում էին, հիշում եմ, որ հայուհի ես դու իսկական, այդ աչքունքը, բան ընդգծված բան, ու միշտ հիշում եմ, որ այդպես խոսում էին, ու մի դեպք կա հետաքրքիր է, իմ հոգեկերտվածքի մասին մի բան պատմեմ, ուրեմն հայրս ազգային ժողովրդական մեծ համույթում է երգել տարիներ շարունակ, երբ ես արդեն երևի 6-7 տարեկան էի, մենք գնացինք պապայի համերգին, ես եւ մայրիկս էինք դահլիճում, պապան մենակատարն էր համույթի, ուրեմն երբ համերգը ավարտվում էր, վերջին երգը այդ ուսուսի տված այս երգն էր, ու դե պատկերացրու իմ ամբողջ մանկությունն անցել է հենց այդ երգերի ներքո այդ ուժ զորությունը զգալով բան ու մեկ էլ այդ համերգին եմ ես ներկա, իմ պապան մենակատար է, ամբողջ բեմը երգում են բան, այդ համույթը կանգնած բեմի վրա բան։ Ու մեկ էլ այդ վերջին հատվածն էր, որ պապան սկսեց երգել ու բոլորը արդեն միացան, դահլիճը ոտքի կանգնեց, այնքան տպավորիչ հիշում եմ ես այդ տեսարանը, ու բոլորը սկսեցին հետը երգել, պատկերացրու։ Դղրդում էր դահլիճը ուղակի, ես սկսեցի լացել, մաման է հետո ինձ ավելի մանրամասն պատմում, ես այդ զգացողություններն եմ հիշում, բայց կոնկրետ թե ինչ էր այդտեղ տեղի ունենում, մաման էր հետո միշտ պատմում, ես սկսեցի լացել, մաման ասեց, «Բալես, ոչ ես վախենում», ասեցի, «Չէ»։ Ու այդ զորությունը ոչ թե այդ պահին ինձ ոչ թե վախեցնում էր, այլ ես կարծես հայրենիքի ուժն էի զգում։ Միասնականության ասում եմ ու հուզվում եմ հիմա, բայց այդ այնքան ֆանտաստիկ զգացողություն էր դա։ Մի խոսքով ես պատմությունը միշտ որ պատմում եմ, սկսում եմ հուզվել, բայց այդ այն մասին է, թե ինչպիսին է եղել փոքրիկ Անին։ Ու այդ Անին հիմա մեծացել դարձել է մոտավոր 40 տարեկան էս Անին։ Անի, այս հայեցի կերպարից զատ իհարկե քո գեղեցիկ խոսելու մասին բազմիցս, հա, խոսվել է մեկնաբանությունների տեղատարափ է, թե ինչքան գեղեցիկ ես դու խոսում, բայց նաև կան մեկնաբանություններ, որ ուղղակի հունից հանում են։ Կարծես հասկանում ես, սա որտեղից եկավ ինչ մեկնաբանություն։ Այդ թեմայի շուրջ մի բան ասեմ ու անցնենք առաջ, ուրեմն դե բացասական մեկնաբանություններ հիմնականում չեմ ստանում, 1000-ից մեկ է պատահում, բայց մի հոգի կա, որ fake edge-ով միշտ հայտնվում է, կնոջ հոգեբանություն է կոչվում։ Գուցե սա գովազդ հիմա լինի, բայց ինքը միշտ հայտնվում է ու իր ամենավառ երազանքի մասին է պատմում, թե ինչքան է ուզում, որ ես Հայաստանից հեռանամ։ Որքան տարօրինակ մարդիկ կան այս աշխարհի երեսին, բայց դե հիմա է դա։
Մի մեկնաբանություն եմ ուզում առանձնացնել։ Գիտեք ինչ, չի հասկանում էլի այդ նորմալ մարդականը նման բան գրի թե չէ, երբ 2020 թվականին, երբ դու աշխատում էիր հանրային հեռուստաընկերությունում եւ մեր զոհված տղաների անունների ցանկն էիր կարդում, այդ տեսանյութը շատ տարածվեց, որտեղ դու հուզվեցիր, չկարողացար դու քո էմոցիաները կառավարել։ Մի կին տղակի գրել էր ոնց որ բանը հազիվ առիթ էր, հուզվեց, որ հայտնի դառնա։ Չեմ կարդացել դա անկեղծ ասած։ Ժամանակ ես չեմ հասկանում, ոնց կարելի է նորմալ մարդը նման բան գրել։ Եթե կարդացած լինեիր, ինչ մեկնաբանություն կթողնեիր նրան։ Ես բացասական մեկնաբանություններին առհասարակ փորձում եմ ուշադրություն չդարձնել, եթե դրանք պատահում են, ապա սովորաբար կատակով եմ արձագանքում, համենայն դեպս ոչ լուրջ, բայց այս դեպքում իհարկե հաստատ չէի արձագանքի, թեև չեմ էլ կարդացել այդ մեկնաբանությունը։ Ամեն դեպքում այդ կնոջն ուզում եմ ասել առողջություն։ Թող առողջ լինի։ Իսկապես ուրիշ բան չենք կարող ցանկացնել եւ մաղթել։ Անի ես առանձնացրել եմ մեկնաբանություններ, իրականում վատ մեկնաբանություններ չեն, չնայած որ մեր հաղորդումը հիմնված է հենց վատ մեկնաբանությունների հիման վրա, որ մենք կարողանանք հումորով պատասխանել։ Քո դեպքում այլ է, որովհետեւ քեզ սիրում են, դե դու իսկական խայուհի ես։ Շատ եմ սիրում այդ ռուսագիր, Կիրիլիցայով գրում։ Այո, տեսակ կան մարդկանց, որ իրենք հենց ռուսերեն տառերով հայերեն են գրում։ Բայց մեղավոր չեն իրենք իրականում։ Ամեն դեպքում ես առանձնացրել եմ կոմենտներ, մեկնաբանություններ, ճիշտ խոսեմ, Այո, մեկնաբանության դաշտում, այո, ինչպես ես խոսում։ Անի մոտ նստած։ Հումորով ենք իհարկե վերաբերվել, չնայած adekvat ինչ-որ մեկնաբանություններ են, չեմ կարծում, որ պետք է հումորով չվերաբերվենք։ Անի, կարևորում ես կանաչ ապագան, մաքուր օդը։ Իհարկե, կա որևէ մեկը, որ չկարևորի։ Ընկերություն կա, որ արդեն շատ վաղուց աշխատում են այդ ուղղությամբ, մեր կանաչ ապագայի մասին է մտածում։ Մեր գործընկերն է, ոլորտում արդեն 10 տարի կան, Էկովիլ ընկերության մասին է խոսքը։ Էկովիլը օգնում է ընտանիքներին, բիզնեսներին եւ համայնքներին տեղադրել արևային կայաններ, զգալ արևի ուժը, լինել անկախ եւ ֆինանսապես ինչ-որ խնայողություններ անել, ինչու՞ չէ։ Անտի, շատ լավ է։ Եվ նրանց կարգախոսն է զգա արևի ուժը։ Ֆանտաստիկ։ Իդեպ նշեմ, որ նրանք ոչ միայն Հայաստանում են տեղադրում արևային կայաններ, նրանց գործունեությունը ավելի լայն է, նրանք նաև կան Շվեյցարիայում, նաև կան Վրաստանում, այնպես որ կարող եք հանգիստ վստահել իրենց։ Անտիր։ Մի օր արևը մեզ էլ կկպնի։ Բաց չկպներ։ Կպավ։ Տակը կպավ։ Հեսա կկպնի։ Ձեռք բերեք արևային համակարգ Էկովիլից եւ մասնակցեք էլեկտրական ավտոմեքենայի խաղարկությանը։ Հենց ասեմ 3-4 բարձր կխնդակ։ Էկովիլ, զգա արևի ուժը։ Արդեն գարուն է, հետևաբար շատերը սկսում են վերանորոգում։ Եվ շատերի համար շատ կարևոր է, որ անընդհատ թարմացնեն հատկապես խոհանոցը եւ սանհանգույցը, երևի ամենապրոբլեմատիկ Խնդրահարույց։ Այո, խնդրահարույց։ Ինչ բառեր եմ օգտագործում։ Եվ մարդիկ լսելով բրենդային ինչ-որ անուններ մտածում են, որ այն շատ թանկ է, չեն կարող օգտվել, բայց խոսքը Գրոհեի մասին չէ, Գրոհեն գերմանական աշխարհահռչակ սանտեխնիկայի ընկերություն է, օրինակ Եվրոսմարտ ծորակը, որ շատ հայտնի է, այս պահին 39,000 դրամ է, այնպես որ կարող եք հանգիստ գնումներ կատարել, արդեն չայցելել հասնել Դավիթ անհախտինը, այլ Shop Grohe.am-ի շնորհիվ ընդամենը վայրկյանների օգնությամբ պատվիրել եւ 24 ժամվա ընթացքում ունենալ տանը։ Հայաստանում միակ ու առաջին Գրոհե առցանց խանութն արդեն գործարկվել է։ Shop Grohe.am։ Գնիր առցանց, ստացիր արձեռը։ Անի, սիրում ես դրսում ժամանակ անցկացնել ժամանցային վայրերում ընկերներիդ հետ։ Այո, շատ։
Գարեջուր սիրում ես։ Ոչ, ես ալկոհոլ առհասարակ չեմ օգտագործում։ Ես հիշում էի ճիշտ ասած դա, բայց վերջերս ի դեպ տեսա քո էջում, որ դու գինի ես վայելում, եւ հիշեցի մեր հաղորդումը, թե դու ինչու չխմեցիր այդ օրը գինի։ Ես կարող եմ ընդամենը իմիտացիա եմ արել, բայց չեմ խմում։ Շատ լավ, բայց ես լավ հիշում եմ, որ դու սիրում ես ծովամթերք։ Այո, շատ։ Ես քեզ առաջարկում եմ, երբ ընկերներիդ հետ փորձես լավ ժամանակ անցկացնել, եթե ունես գարեջրասեր ընկերներ, այցելես մեր գործընկերոջ մոտ Պաուլաներ, այնտեղ կարող եք եւ գերմանական հիանալի գարեջուր վայելել եւ թարմ ծովամթերքներ համտեսել։ Նկատի կունենամ։ Իդեպ մինչև մարտի 25-ը գարեջրի 3 տեսակների վրա 20% սեղչ կա։ Սա էլ իմ կողմից։ Անի, առաջարկում եմ ես միանգամից կարդալ, թե ուզում ես կոմենտները քեզ էլ ուղարկեմ, միասին կարդանք։ Չէ, ինչպես դու կուզես։ Առաջին կոմենտը։ Տղամարդ է գրողը։ Փաստորեն գրագետ լինելը նոր է դառնում մոդայիկ, նորաձև եւ դուք եք դրանով զբաղվում, հա։ Եվ էմոջիներ են, որ ցույց տալիս են։ Հա։ Այդպիսի մարդիկ կարծում եմ գալիս են ավելի շատ հրահրելու եւ այսպես ասած խոսք պոկելու ինձնից կամ գուցե կոնտակտի մեջ մտնելու։ Ոչ ավել։ Որովհետեւ եթե ցանկություն ունենար վիրավորելու, պարզապես կվիրավորեր։ Ահա։ Բայց ես էլ առիթ չեմ տվել վիրավորելու, այնպես որ այսօր կպատասխանեմ իրեն ես։ Տվյալները կփոխանցեմ։ Մի հարց էլի հետաքրքրեց, էմոջին հայերեն է։ Ոչ, ժպիտիկ է կոչվում։ Բայց ոնց ասեմ, այսպեսի ժպիտիկներ է դրել։ Դե հիմա այդպես կոչվում է, էմոջի, ժպիտիկ։ Ամեն դեպքում էմոջի է դեպքում, որովհետև չի սազում։ Դե էմոջի բառը ավելի շատ էմոցիա արմատն ունի այս դեպքում, իսկ էմոցիան հայերեն հույզն է, հա։ Որ այսպես խորանանք, շատ երկար ենք գնալու դրա համար, պարզապես ժպիտիկ ասենք, անցնենք։ Ահա, հարցազրույցներից հետո մեկի տակ գրել են. Ինչ սխալ հարցեր եք տալիս իբրև հայ։ Այ դա չի կարդացել։ Հետաքրքիր է սխալ հարցեր ասելով ինչ նկատի ունենք եւ ինչ ակնկալիքներ ունենք։ Եթե հայը հաղորդման մասին է խոսքը, ապա ես առաջարկում եմ տվյալ մարդուն թող ինքը գրի, թե ինչ հարցեր կհնչեցներ։ Ես վստահաբար ուշադրություն կդարձնեմ այդ հարցերին, որովհետև ես Instagram-ում էլ, Facebook-ում էլ ստորիներ եմ անում եւ խնդրում եմ, որ ապագա հյուրերին ուղղված հարցեր գրեն։ Եվ պարտադիր հնչեցնում ենք այդ հարցերը ընթացիկ, իհարկե, որոնք խելքը գլխին են, էլի։ Ոչ adekvat, ոչ համարժեք հարցեր են երբեմն լինում, դրա համար մաղում ենք բոլոր հարցերից եւ ընտրում այն հարցերը, որոնք իսկապես արժանի են հնչելու եթերում։ Հիանալի։ Միակ աղջիկն եք, ում ըստիս սազում է այս սաներվածքը։ Այսօր խառովեն է։ Շնորհակալ եմ։ Ահա։ Դուք խելացի աղջիկ եք։ Ախր ոնց կարելի է նման տգետ, մարազմատիկ ծերունու ու իր հետևորդների անհետեթությունները քննարկել։ Չգիտեմ, իրոք չգիտեմ։ Հավանաբար Պարիս Հերունու հետ կապված մեր թողարկմանն է վերաբերում, հա։ Առհասարակ այդ թողարկումը երևի մեր ամենակննարկված թողարկումը դարձավ, ինչու որովհետև իսկապես Պարիս Հերունին շատ հետաքրքիր վերաբերմունք ունի հայի ու Հայաստանի հանդեպ եւ բացեիբաց խոսել է դրա մասին ժամանակին, անգամ գրքեր է գրել։ Շատ հետաքրքիր տեղեկատվություն կա այդ գրքերում եւ եթե մի փոքր ավելի լուրջ սկսենք ուսումնասիրել այդ տեղեկատվությունը, կարծում եմ մեզ համար լուրջ բացահայտումներ կանենք։ Մենք մեր մասին բացահայտումներ։ Իհարկե քննարկման ենթակա է այդտեղ օրինակ թվերը, տարիների քանակը, հա, որովհետեւ օրինակ Հերունին նշում էր, որ 45000 տարվա պատմություն ունի հայոց լեզուն։
Եվ շատերը շատ բացասական երանգով են անդրադարձել այդ խոսքին, այդ թվին կոնկրետ, բայց արդյոք արդարացի է այդ վերաբերմունքը։ Հարցերը շատ են այստեղ։ Այնպես որ ես համ մեխին կխփեմ հիմա, համ նալին։ Այսքան։ Մի տղամարդ անունը Վահան գրել է. «Էս ինձ բլոկից ինչի ես հանել, բա որ նորից դժվար հարցեր տամ քեզ»։ Ստացի։ Ինչպիսի մանիպուլյացիա։ Չգիտեմ ով է ճիշտն ասած։ Բայց շատ ինքնավստահ է, կարևորը դա է, ողջունելի է շատ իհարկե։ Ահա, գրեք ձեր բարդ հարցերը ամեն դեպքում։ Կփորձենք տակից դուրս Հա, կփորձենք քննարկել։ Շատ լավ է անցնում, բայց։ Բա։ Ուրեմն հարցնում են կիպիծիգնիկը հայերեն ոնց կլինի։ Երակ։ Երակ։ Վարի։ Ես իհարկե սա ասեմ ու անցնենք առաջ, իմ բառարանի ոչ բոլոր բառերն եմ անգիր հիշում։ Մի քանի օր առաջ եմ գիրքը վերջնական տարբերակով վերցրել, ու թեև համարյա տարի ու կես տևեց մեր ամբողջ աշխատանքը գրքի վրա, բայց ես կարդում էի ու երբեմն բառեր էի տեսնում, որոնք չէի հիշում, որ աշխատել ենք ու գտել ենք այդ բառը, Աստված իմ։ Այնպես չէ, որ ես բոլոր բառերը գիտեմ։ Ես ինքս էլ հիմա որ մի բառ հիշում եմ, կամ մտքիս գալիս է, վազում եմ արագ գիրքը բացում։ Ուզում տեսնել այդ բառի հայերեն համարժեքը որն է։ Բա։ Հետաքրքիր է։ Մի տղամարդ հավանաբար վարսավիր է, գրել է. Ես անվճար կսպասարկեմ ձեզ, մազերը կկտրեմ, ներվայնանում եմ ձեր մազերի ձևից։ Ինչ ասեմ։ Երևի համարը, կոնտակտներն ուզենք ամեն դեպքում։ Դե թող գրի, հա, գրեք ձեր հեռախոսահամարը, մարդ էս մեկ էլ տեսար պետք է կաք։ Իհարկե։ Եվ անի վերջին կոմենտը մեր Էլի բացասական է։ Այո։ Որքան էլ հայթայթել եք։ Լավ աշխատանք է։ Իրոք, ծանր աշխատանք է եղել վստահ եմ։ Շատ ծանր, որովհետև քեզ շատ սիրում են եւ դժվար էր գտնել, բեղել ինչ-որ վատ մեկնաբանություններ։ Մեր նախորդ հարցազրույցից է վերցրած այս մեկնաբանությունը։ Երբ ես քեզ հարց եմ տալիս ում հետ կճաշեի, դու ասում ես Աստծո հետ կճաշեի եւ սուշի։ Այո։ Գտեիք։ Հիշում եմ։ Հիմա մեկը գրել է. ընկերուհի, ինչ սուշի, երկիրդ վերանում է դու փողի բիզնեսի ու փորը լիքը պահելու մասին ես խոսում, թե այլ մոլորակային ես։ Սուս դու իմ փոխարեն ինչպես կպատասխանեիր այս հարցին։ Այլ մոլորակային։ Շատ լավն է։ Ես էլ թերևս մասամբ։ Բայց երկրի հետ կապված բոլոր հարցերին, իհարկե, բոլորս պետք է անդրադառնանք, բայց ես ավելի գլոբալ պատասխան կտամ, ավելի մասշտաբային։ Դրա համար գոյություն ունի իշխանություն։ Ես չէ որ այդ հարցերով պիտի զբաղվեմ, թեև ես էլ իմ բաժինն եմ անում, որպեսզի մի փոքր բարելավվի ամեն ինչ։ Բայց իշխանություն գոյություն ունի։ Բա Իգիտություն։ Իգիտություն։ Անի շնորհակալություն։ Ես էլ եմ Ուսամ քեզ վատ էներգիա չեկավ այս կոմենտներից։ Չէ, այ մարդ։ Սերժ լավ բրծա։ Շնորհակալություն ժամանակիցդ տրամադրելու համար, մենք քեզ շատ սիրում ենք։ Շարունակեք սիրել Անին եւ լավ մեկնաբանությունները գրել, որպեսզի առիթ չլինի վատ կոմենտներ կարդանք։ Ես շնորհակալ եմ շատ, մասնավորապես ինչու, որովհետև բարդ աշխատանք եք իրոք կատարել, այդքան մեկնաբանությունների միջից ընտրելով հատուկենտ մեկնաբանություններ գտնելով, պետք է փնտրել դրա համար երկար բարակ, ապրեք դուք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ եւս մեկ անգամ քեզ լավ օրվա շարունակություն։ Իսկ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գլխավոր գործընկերոջը Grohe մասնագիտացված խանութսրահին, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Grohe կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9 Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։